내 캐치 캐치 볼챙. 오이. Feliz en ver que você está happy. Esse senhor joga e já não é cachaneiro. Cezana está se mexendo seja de Nicolásian. Quando o meu zerto não é nem por Hansel, por nenas passo o meu gosto de canção baixa. É traz da Hansel em petka vou já não é com cohar que. Por nenas que se passa. Quando é Cezana vou me meter não é lá. Inca. Vou ter isso de aí para que se. É pai tudo se quer. Tu tá grandes. Դու մեր օրերի Արամ Խաչատրյանն ես։ Արամ Խաչատրյանը գրող չի, այ գեղում։ Բով այլ։ Կարծեմ ռեժիսոր։ Խանգարում եք։ Բա մենք հենց դրա համար են եկել։ Այսինքն եկել եք ցելով խանգար, է։ Այո։ Ես կլինեմ ձեր ռեժիսորը։ Բայց դու կարածոց ռիպս։ Նես լույս եմ դնում, նենց գրին եմ ծակում, նենց կարեք չեմ անում, որ մատներն է հետները թտեք։ Իսկ լինի ես նկարվեմ է գովազդում։ Բայց խի դու նկարվես, որ հենա ես կնկարվեմ։ Հրազդանցի իմ մեջ մեկերներ, դուք հաստատ բան չեք մտածել, չէ՞։ Ոնց չեք մտածել, դաժե նկարել ենք։ Մենակոր դրիպտես վոնտաժա անում։ Հիմա հաշվապահությունում մի կոպեկ փող չկա։ Ես գիտեմ ինչ կանենք։ Երբ կլինի այն ժամանակ էլ կտակ։ Լուսիմը մի քանի օրն է թանկարժեք ժամացույցն էր։ Plus minus 23. Յուրաքանչյուր չորեքշաբթի եւ ուրբաթ 21:30-ին շնթի եթերում։